Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ հյուսիս-արևմուտքից։ Արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված ապրիլի 10-ի լույս 11-ի գիշերը հանրապետության ողջ տարածքում օդի ջերմաստիճանը կնվազի 6-ից 8 աստիճանով, սակայն Հայաստանի հովտային և նախալեռնային գոտիներում, որտեղ առկա է պտղատուների ծաղկում, ցրտահարություններ չեն սպասվում։ Ապրիլի 9-ին մեր տարածաշրջանում կշարունակի պտտվել Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնը, որը հատկապես ակտիվ կլինի կեսօրից հետո և երեկոյան ժամերին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ Հայաստանի մեծ մասը շարունակում է ծածկված մնալ այս ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին շրջանների մեծ մասում սպասվում է անձրև, առանձին հատվածներում տեղումները կլինեն հորդառատ, կուղեկցվեն ամպրոպներով և քամու ուժ գնացման պոռթկումները մինչև 18-ից 23 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմային ֆոնում դեռևս էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 3-ից 7, ցերեկը 8-ից 13 աստիճան տաքություն։ Ամպրոպային բնույթի անձրևներ կլինեն նաև Կոտայքի մարզում։ Լեռնային գոտում գիշերը սպասվում է 4-ից 6, ցերեկը 9-ից 14, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում է անձրև և քամու ուժ գնացում մինչև 23 մետր վայրկյան արագությամբ։ Գիշերը մարզում կդիտվի 3-ից 7, ցերեկը 10-ից 14 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում անձրևները կշարունակվեն, Լոռիում գիշերը սպասվում է 6-ից 9, ցերեկը 13-ից 16, Տավուշի նախալեռներում գիշերը 5-ից 8, ցերեկը 14-ից 17 և Տավուշի հովիտներում գիշերը 9-ից 11, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն։ Արագածոտում սպասվում է անձրև և ամպրոպ, լեռնային գոտիներում տեղումները կլինեն ինտենսիվ, լեռնային գոտում գիշերը սպասվում է 3-ից 7, ցերեկը 7-ից 12, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 10, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է անձրև, հնարավոր են նաև ամպրոպներ։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 8-ից 11, ցերեկը 16-ից 19, Արարատի հովիտներում գիշերը 9-ից 12, ցերեկը 19-ից 22 և Արմավիրում գիշերը 8-ից 11, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն։ Վայոց ձորում սպասվում է անձրև, լեռնային գոտում գիշերը կանխատեսվում է 3-ից 5, ցերեկը 10-ից 13, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 10, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Սյունիքում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Մարզի լեռնային գոտում գիշերը սպասվում է 3-ից 7, ցերեկը 11-ից 14, նախալեռներում գիշերը 6-ից 9, ցերեկը 16-ից 20, իսկ հովտային գոտում գիշերը 10-ից 15, ցերեկը 25-ից 28 աստիճան տաքություն։ Երևանում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, հնարավոր է նաև ամպրոպ, կեսօրից հետո մայրաքաղաքում նաև սպասվում է քամու ուժ գնացում, պոռթկումները մինչև 17 մետր վայրկյան արագությամբ։ Այսօր գիշերը կանխատեսվում է 9-ից 11, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։